Նայում եմ, տենում եմ, ով տեղից վերա կենեմ, ինչ որ դասեր ա տալի, լայֆ քոչեր անեմ, կյանքն էդ մեռնեմ, բա ջանք հեռին, գլուխը հո մեռած չի, ցավները տանեմ, ջանք հեռին էսա ձեզ ընենց իրական մի հատ դասընթացների շարք ա տալի, որ դուք սաղ կյանք պրոբլեմ չունենաք, մեռնեմ ձեզ։ Ուրեմն դասընթացների շարք եմ սկսեմ, կյանքի դասեր ջանք հեռուց։ Կյանքներիդ մեռնեմ, ուրեմն առաջի մեր դասը աշխատանքի մասին ա, նրա մասին ա, որ աշխատանքը դա չարիք ա։ Ուրեմն էս լիքը դասեր մասեր կա, որ ես տեհել եմ էլի ինտերնետներեն, որ փողը դու պտի չաշխատես, տիեզերքից ուզես։ Ա տիեզերքը ձեր մար հո բանկ չի, այ ձեր կյանքին մեռնեմ։ Ջանք հեռին տենց հավայի բաներ չի սովորցնում ձեզ։ Ջանք հեռին ձեզ կյանքի կոնկրետ պրակտիկ դասեր ա տալի։ Սիրուն ակուրատնի ջանք հեռին ձեզ ամեն ինչ կբացատրի։ Ջանք հեռու միտքը, մտքի թռիչքը ընենց ասենք բան այն, որ ասում ա, այ տես թե ուր է միտքս թռնում քաջ որսկանի գյուլի պես, այ տենց, այ տենց մեծ մտածող ա ջանք հեռին, որ տեսեք ինչ մարդիկ են նույն բաները, համարյա նույն բաները ասել, չնայած իմ ասածը մի քիչ ուրիշ ա, բայց տեսեք, օրինակ, իմար Արիստոտելը։ Արիստոտելը հավայի մարդ չէ, ձեր կյանքին մեռնում, Արիստոտելը մեր ախպերն ա։ Հիմա ինչ ասեմ Արիստոտել, Արիստոտել ասում ա, մարդու նպատակը պարզապես աշխատելը չէ, կյանքի նպատակը լավ ապրել ու մարդկային ներուժը զարգացնելն ա։ Փող չկա, աշխատանքը վատ ա, չէ, աշխատանքը վատ ա, բայց պտի ապրես, պտի հաց առնես, կալբաս առնես, սարաղ առնես, ոնց անես։ Ասենք էլի փիլիսոփա ենք, էլի նայենք լճերին, ամպերին, բայց ոնց անենք, ոնց անենք, որ համ փիլիսոփա ենք, համ էլ մեր հաց ու կալբասը ունենանք։